Սա լավագույնս ցուցադրում է Հայաստան բանը։ Արծվիկ Մինասյանն ասում էր, դուք խոսում եք մի քաղաքական ուժի, ծանրակշիռ քաղաքական ուժի մասին, քաղաքական դաշտի, հեսա ձեր ծանրակշռությունը։ Հիմա ձեր կշիռը այս աթոռների վրա մի քանի վայրկյան առաջ եւ հիմա կտրուկ տարբերվում է։ Դուք նույնիսկ ձեր աթոռների վրա ձեր կշիռը չեք կարողանում պահպանել։ Քաղաքական դաշտում դուք ձեր կշիռը ոնց եք պահելու։ Սա ինչ է, ինչի մասին է խոսում։ Մի քանի օր առաջ իրանք ինչ էին ասում, ասում էին, բան, եկել էին քննիչ հանձնաժողովից էին խոսում։ Նույն բանն է, քննիչ հանձնաժողովին չեն մասնակցել աշխատանքներին։ Հետո եկել են, ասում են քննիչ հանձնաժողովի զեկույցը բա ուր է։ Հիմա եկել են այստեղ կամ խորհրդի նիստին։ Այս հարցի քննարկման վերաբերյալ, հարցի վերաբերյալ բովանդակային դատողություններ են անում, բայց հարցի բովանդակային քննարկմանը չեն մասնակցում։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Խոսում է այն բանի մասին, որ իրանք հիանալի գիտեն Հայաստան խմբակցությունը պատիվ ունի, ի դեպ այստեղ է, խիզախաբար մարդիկ մնացել են, իհարկե գնալու են, ոչ չեն գալու այստեղ հարցեր տան, ի դեպ, որովհետև իրանց խմբակցությունից բանը, դիտորդական առաքելությունից էինք խոսում, եթե ճիշտ եմ հիշում, Պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչներն էին, չէ՞, ընտրակաշառքի վրա բռնվել էին, նաև դատանի օրինական ուժի մեջ մտած վճիռ էլ կա։ Իմ համար Պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքը նույնն է, այսինքն խոսքը ընդդիմության մասին է, նույն մարդկանց մասին է։ Եկել են դիտորդական առաքելությունից են խոսում, բայց իրանք ընդդիմություն լինելով ընտրակաշառքի վրա բռնվել են, դատանի օրինական վճիռ էլ կա։ Դրա համար էլ չեն մասնակցում բովանդակային քննարկմանը, որովհետեւ որ մասնակցեին, այս փաստարկները լսելու էին, չէ՞, այս փաստարկները երևալու էր, չէ՞։ Դրա համար էլ թողեցին, գնացին։ Սա իրենց համար բնականաբար լավագույն սեփական գործունեության ամենավառ ապացույցն է, որ գալիս են խորհրդի նիստին փակ, առանց տեսախցիկների խորհրդի նիստին բան են անում, սուր են ճոճում, հետո այստեղ բան, էլի նույն խիզախությամբ սուրը դնում են պատյանում եւ վազելով փախնում են։ Հեսա դուք եք, էս եք։ Շնորհակալություն։